Նորից բարև ձեզ իմ բոլոր բաժանորդներին ու հետևորդներին, այսօր նորից կլինի մարտական վիդեոներից մեկը, ու այս անգամ ստացել եմ ես այս կամերայի շտատիվը քիչ հարմարացնենք, էլի սենց, ահա, ու այս անգամ ստացել եմ ես 4 հատ փաթեթներ, որոնք որ մեծամասնությունը գիտեմ ինչն է, այսինքն 4 հատից էս հենց 3 հատի մեջ է պետքա խորը լինի, այս մեկի մեջ արդեն չեմ իմանում, կիմանանք կբացենք։ Ես մոտակա այս վիդեոների մեջ կրկնում եմ մի հատ բան, որը որ սա մեջը կկրկնեմ, վիդեոների քանակը ինքը գնալով մի քիչ քչանում է, դրա ուրեմն պատճառը հանդիսանում է ոչ իմ ժամանակ շատ ունենալը, ներկապային ինձ շատ գրում են, որ ես պետքա պահանջ են ուզում պատվինեմ, ասում ներկապային ոնց որ ժամանակ չունեմ, էլի պատվիներ չեմ ընդունում, հա, դե լավ, մի խոսքով ընթացքում արդեն կլինի որոշակի ինչ-որ տենց ուղղմիացում կհամարենք դա, թե ինչ, որտեղ որ ես կասեմ, թե ինչի այն վիդեոների քանակը քչանում, կամ հնարավոր է ուղղմիացումը շուտ լինի, չեմ կարա ասեմ, մի խոսքով ընթացքում արդեն ռեժիկը վերափոխվի, ավելի շատ բիզնեսին կվերաբերվի, քան ապրանքների բացմանը։ Դե մենք բացենք ու եկեք այս փոքրից սկսենք, հավանական է ինչ-որ բիժուտերիա լինի սա մեջ, ու հա, հենց տենցա որ տեսեք ականջողեր են, սրանցից մենք ես էլ եի պատվիրել, որը որ կտամ պատվիրատուին, ասի պետք չի արդեն, ասի ծածկիրա, ես մեկ, մյուսը, այս մեկը եկեք սկսենք, ինքը այնպես նորմալ քաշել ունի, որը որ ինձ եկել է AliExpress կայքից, եկեք բացենք, տեսնենք թե ոնց է եկել, առանց ինչ-որ խնդրի, առանց ինչ-որ բանի, ինքը վայնի նատոքով, այսպես տեսեք, վերև ներքև է, այստեղ ենք սպացենք, ես ավելի շատ են ռուսական ֆորմին է նման, տեսեք, սա ջինսն է, շալվարը, այսենց հետաքրքիր ձևով, ու սա վերխն է, հավանական է, իրա հետ ասենց ինչ-որ բաներ կա, որը որ չգիտեմ ինչն է, ա, չէ, մի վարկյան, այս երկու հատ շալվար է եկել, ստեղ կարող է, հա, երևի կամ էլ երկու զույգ ենք պատվիրել, ինչքան հիշում եմ, Միվակյան, եկեք մի հատ էլ, քանի սենց է, ես մենք էլ բացեմ, որտև նույն բանն է սրա վրա է գրած, մի րոպե, այ հիմա կարող է տեղ ընկնի, չէ, էսի ուրիշ բան է, սա հեսա կանադառնանք, բայց երկու հատ շալվար, ճիշտ ասած ես հիշում եմ վերև ներքև, բայց փաստորեն լավագույնը երկու հատ շալվար է եկել, կամ սխալմունք է եղել, այդ ընթացքում ես կճշտեմ ու կասեմ, բայց ոնց որ թե չէ, երևի մի երկու հատ շալվար ենք պատվիրել, ճիշտ ասած չեմ հիշում, եթե ինչ-որ սխալմունք կա, ուրեմն անպայման փոխհատուցումը կլինի, ահա, դե ինքը հետաքրքիր մատերիալից է, շատ ինչ չի որ վատն է, լավն է սարքած, ահա, խոսքով սա կտամ պատվիրատուին, ի մեջ հարցական մնաց դա, ես եկի անպայման պետք է ճշտեմ, ուրեմն դրում ենք սա մի կողմ, մյուսն ենք բացում, ես ասինքն արդեն բացեցինք, տեսնենք սրա մեջ ինչ է, սա պետք է հա շալվար լինի, այսպես ինչ-որ ինքը իր ֆիրման աստեղ գրած, ինչ-որ HCXY32 չափսը, ինքը շատ բարակ, մեջն են այսինքն այս JB գույնն է, տեսեք սրտ սիրուն է, սա իմ համար չի, սա վաճարքի համար չի, սա պատվեր է ոնց որ են մեկը, տեսա նույնպես կտամ իր պատվիրատուին, կհանձնենք իրան, ու վերջի փաթեթնենք բացում, դա շիրտ, տեսեք գրածա, այսինքն սա էլ է մայկա, ու էլի պատվերա, ես տեսենք սա ինչա, ահա, տեսեք սա շատ լավ շուտ այկ է հասես, իմ ոտալքս եվին 20-ով ենք սպասեր սրան, ինչը մել կարա ասեմ, Modern Talking M ռազմերը, տեսեք, Modern Talking-ի մայկան, բայց ինքը որպ այդ իրա տիպն էլ, չգիտեմ ինչ ոնց են արել, բայց շատ լավ որակով ա ստացվել, տեսեք, այսենց բացեմ, նայեք,
Այ այսինքն։ Մի խոսքով, սա նույնպես պատվիրա, այսինքն նույն շալվարի պատվիրա տունը պատվիրել, նորից իրան կտամ կհանձնեմ։ Ահա, դե մի խոսքով, այսօր հիմնական վիդեոները, այս վերջի երկու վիդեոները շորերի մասին է։ Դե հետևում ենք էջի բոլոր վիդեոների նորություններին, թարմացումներին, ընթացքում կլինեն էլի վիդեոներ որոշակի փաթեթների բացման, բայց ասացի, որ էջը վերափոխվել է, ավելի շատ առևտրին է վերաբերում։ Այդ ընթացքում կլինի թե ինչ առևտրին, ոնց, ինչի մասին կլինի էջը, չի կանի, կշարունակվի, խաղարկություններ կլինեն, ավելի շատ այսպես ասեմ, վերածելու եմ էջը օնլայն խանութի, որտեղ որ տարբեր ապրանքներ կլինի Հայաստանի շուկայականից էժան գներով։ Շատ անգամներ ա եղել, ես այդ մեկնաբանություններին հետո կանադառնամ, գրել են, որ օրինակի մոտ էս ինչ ապրանքը թանկ է AliExpress-ում, ավելի ուշ դե բնականաբար AliExpress-ում էժան կլինի, դա պարզ է, բայց դե թե պետքա պատվիրը սպասես 20 օր, 30 օր կամ ավելի շատ, հասա տարժի մի քանի 100, որը որ տենց էլ կա, կամ մի 1000-2000 կամ մի քիչ ավել տալ, բայց այնպես տեղում հետ ամեն ինչ ունենալ։ Դե, ստեսություն, հաջողություն, հերթական վիդեոները կլինեն արդեն շարունակական տես, ուրեմն ձևով կգնա։ Դե, մինչ հաջորդ վիդեոն հետևում եք իմ բոլոր վիդեոներին ու թարմացումներին։